Հայաստանի Հանրապետության Կառավարությունը Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 93-րդ հոդվածի համապատասխան ազգային ժողովի քննարկմանն է ներկայացրել 2011 թվականի պետական բյուջեի նախագիծան, որը արդեն քննարկվել է ազգային ժողովի մշտական հանձնաժողովում։ Այդ ավարտությամբ ուզում եմ հնարավորություն հայտնել այդ քննարկումներին մասնակցած բոլոր պատասխանատուներին բազմաթիվ հարցերի քննարկման ընթացքում դրսևորված շահագրգիր և կարգավորական վերաբերմունքի համար։ Վերնշված քննարկումների արդյունքով կառավարությունը սահմանված կարգով ստացել է 2011 թվականի պետական բյուջեի նախագծի վերաբերյալ ձեր առաջարկությունները, որոնք պարտադիր քննության հարթաբերում են։ Դրանց, ինչպես նաև սահմանված կարգով առաջիկայում ձեր կողմից ներկայացվելի այլ առաջարկությունների վերաբերյալ կառավարությունը իր ձեռքբերումը տվայտնի բյուջետային քննարկումների այս փուլի ավարտից հետո առնվազն 4 կոտիտով ազգային ժողով 2011 թվականի պետական բյուջեի նախագիծը վերջնական տարբերակի հետ միասին ներկայացվելի ամփոփատեր հարգելի Հայաստանի Հանրապետության կառավարության հիմնական ռազմավարական գերակայությունները սահմանված են 2008 թվականի ապրիլի 30-ին ազգային ժողովի հավանության առաջացած կառավարության ծրագրով և կառավարության կողմից 2008 թվականի հոկտեմբերի 30-ին ընդունված կայուն զարգացման ռազմավարական ծրագրով։ Հիմն ընդունելով կառավարության գործունեության ծրագրի դրույթները և դրա իրականացումը ապահովող միջոցառումները, ինչպես նաև աշխարհականում ընթացիկ տարով արձանագրված տնտեսական զարգացումների միտումները, 2011 թվականի կառավարության ծուսակ տնտեսական քաղաքականությունը հիմնականում միտված է լինելու հակաճգնաժամային քաղաքականությունից դեպի կայուն տնտեսական զարգացմանը վերադառնալու, իրականացնելով զարգացման ուղղված առաջնահերթ բարեփոխումներ։ Կառավարության տնտեսական քաղաքականությունը 2011 թվականին հիմնականում նպատակալված է դերում տնտեսության դիվերսիֆիկացման գործմանը և արտահանման կողմնորոշման ընդլայնմանը, իրականացնում տնտեսական քաղաքականության սոցիալական ուղղվածության գործմանը, ենթակառուցվածքների զարգացմանը, գործարար և ներդրումային միջավայրի էական բարելավումը, տնտեսական աճը ապահովելու համար ձեռնարկիչ քսանների բացահայտման ունեցելմանը զուգահեռաբար իրականացնելով զարգացման ուղղված արդեն իսկ մեկ տարված բարեփոխումները և առաջնահերթ քաղաքականությունները։ Մեկ տարի ընդմիջումից հետո Հանրապետությունում պետական բյուջեի նախագծի մշակումը կրկին իրականացվեց երկարաժամկետ ռազմավարական հիմքերի վրա խարսված պետական միջնաժամկետ ծախսային ծրագրի նման գնում։ 2011 թվականի պետական բյուջեի նախագիծը մշակվել է հիմք ընդունելով երկարաժամկետ զարգացման ռազմավարության հիմնադրույթների համապատասխան կառավարության կողմից մշակված և ընդունված Հանրապետության տնտեսության բոլոր որոշումներ ընդգրկող 2011-2013 թվականների պետական միջնաժամկետ ծախսերի ծրագիրը։ Ուստի 2011 թվականի պետական բյուջեի նախագիծը բովանդակային առումով արտացոլում է երկրի զարգացման հիմնական ռազմավարական ուղղությունները այսպես։ Առաջինը, կառավարությունը տնտեսական աճիկայուն հետերի ապահովման տեսանկյունից կարևորում է ձեռքբերված մակրոտնտեսական կայունության պահպանումը։ Այդ իսկ պատճառով կառավարությունը շարունակի մակրոտնտեսական կայունությանը և տնտեսական աճիկայուն հետերի պահպանման նպաստով վերջին տարիների մարդով հարկաբյուջետային քաղաքականությունը։ Երկրորդ, իրականացվելի մակրոտնտեսական քաղաքականությունը ենթադրում է բյուջետային դեֆիցիտի աստիճանական նվազեցում, պետական պարտքի աճի դեմքերի սահմանափակում, այն ողջամի, այսինքն տնտեսության զարգացման համար անվտանգ մակարդակ լողացող փոխարժեքի ռեժիմը, մասնավորապես կնաճը 12 սպա Իրապով կանխատեսվում է 4% շրջանակներում 1.5%-անոց միջանցքով։ Իսկ 2011 թվականի պետական բյուջեի ծախսերի
Acum, la fapt, îi spune, iată, nu spune, bugetea indeficitii. Țărăghii, școlea, prezidenta drumelor, deficite și ghirea s-a înțeleu și ori stăpus. Deficite, e plată în încă din așa de copalul cu micios de rău. De timp, e vartă chin, resurse de hașmin, într-o rău, ca noastră înveți, am văzut la sfântă, ca am văzut să vă ajungi în gândi, vartă chin, vartă chin. E vartă zărbe, va ca din versiun, mai încă am plătești un inclinar, cu 4 miliarde, de cortin, milion, dolari, ceapă, vartă chin, Artachim partea știți bere, în toate lume, vorbesc, năvaz, cam micim partea în bere. E mers în ataca în ero, ai, fi mergi, pătă în mergi, spasă acum, ci partea. Ero, și ar năcui pe duțeam finanțacat al oportunării, am rămas mai concentrat. Dar au răceam țărăgării hamazain, Հետական եկամորդների հավաքագրման աստիճանի բարձրացումը հարկաբյուջետային գերակա ուղղություններից մեկն է, որի շնորհիվ հնային ծախսման հարկային եկամորդների մակարդակը պետք է ավելանա առանց դրույքաչափերի ավելացման։ Ուստի 2011 թվականին, ինչպես և նախորդ տարիներին, ապահովելու է բյուջետային եկամորդների հավաքագրման աճի, հնային աճի տեմպի նկատմամբ։ Առաջացիկն է 2011 թվականի բյուջետային ռեսուրսների պատետը հիմնականում կհամալրվի երաշխի հարկային եկամուտների աճի։ Եթե 2010 թվականի պլանային ցուցանիշը պետական եկամուտների, սոցիալական վճարումների և դրույքերի դաշտի մենք ծրագրավորել ենք, որ կկազմի 675 միլիարդ դրամ, ապա 2011 թվականի ցուցանիշը կազմում է 773 միլիարդ դրամ, այսինքն շուտ 100 միլիարդ դրամ ավելանալու է 2011 թվականի ընթացքում մեր բյուջեի պետական ընդունում։ Անհրաժեշտ է նկատել, որ այսպիսի հավաքագրումները մենք իրականացնելու ենք աշխի առնելով այն ամբավանքը, որ 2009-10 թվականներին մենք հակաճգնաժամային ծրագրի իրականացման շրջանակներում նաև սահմանել ենք շրջագույն տարբերություններ դեսերի միասին, մասնավորապես խոշոր ներդրումային ծրագրերի հարակային ավելացված աշխատանքի նարքի միջակայքների ենթադրումն է, որից ավանդերը այսօրվա դրությամբ կազմում են շուրջ 30 միլիարդի հաստատված ծրագրեր կառավարության կողմից, որոնք 2011 թվականին լուրջ ընդհանուր լինելու համատարը ներդրումի համար, ինչպես նաև աշխարհներումային հանգաման բնորոշ և միջին ձեռնարկությունների շրջանակներով իրականացվող հարկային բարոկոցների ընթացքում շուրջ 35,000 տնտեսական սուբյեկտներ հայտնվել են հաստատագրված վճարումների դաշտում, արդյունքում շուրջ 24 միլիարդ դրամ վերածվել լիքվիդային միջոցներ մնում են փոքր և միջին ձեռնարկությունների մոտ, և չնայած, որ այսպիսի եկամուտներից պետական բյուջեն զրկվում է, բայց միևնույնն է, պլանային ցուցանիշը, որ մենք դնում ենք մեր առջև, ենթադրում է շուրջ 100 միլիարդով ավելացնել եկամուտները հարկային սոցիալական վճարումների և դրույքերի աշխատանքին։ Միևնույն ժամանակ մենք ենթադրում ենք, որ հարկեր հնահարաբերակցությունը 2011 թվականին պետք է բարելավվի հրաշքի հարկային վճարության բարելավման և հրաշքային ձեռքորդերի մենք ձգտորակում են ձեզ միասին իրականացման։ Պետական բյուջեի ծախսային հավատականությունը շարունակելու է կառուցվել հիմնականում նպատակային ծրագրերից ելնելով այն ծրագրերից, որոնք մենք ձեզ միասին հաստատել ենք կամ կառավարության ենք արգանացել, կառավարել կառավարության որոշումներով։ Ավելաց հիմնական շտադրումը լինելու է տնտեսության դիվերսիֆիկացիայի վրա, տնտեսության ենթակառուցվածքների զարգացման, երկրի անվտանգության և պետական կառավարման մակարդակի բնակության, տեղական ինքնակառավարման ֆինանսական բազայի անվտանգման, երկրի որպես բալեցի երկուսալի մարդկանց պարտանիշի պահպանման։ Դրա շրջանակներում հետևակարները շարունակվելու է Հայաստանի Հանրապետության նվազագույն աշխատավարձի չափի բարձրացումը, այն 2010 թվականի գործող մակարդակի նկատմամբ նախատեսվում է ավելացնել 8.7%-ով։ 2011 թվականի պետական բյուջեի նախագծի
ծախսերում 3-ով 86.6%-ական տոկոսը դժվար է դառնում հետևաբարով։ Սոցիալական բնագավառ, կրթություն, առողջապահություն, ծառայություն 44.4%-ական։ Պաշտպանություն, հասարակական կարգի պահպանություն և ազգային անվտանգության ապահովում 18.8%-ական տոկոս։ Տնտեսության ջուրեր 15.6%-ական։ Համայնքների բյուջեների պետական բյուջեից տրամադրվող պաշտոնական նորմաշնորհներ 3.3%-ական տոկոս, պետական բանկի սպասարկում 4.5%-ական տոկոս։ Կառավարության տաղտկության հարկարման ուղղված ծրագրերը մնացյան կեսամակարդակի բարձրացման, սոցիալական արդարության, հասարակության վերացման վերացման, գիտակրթական համակարգի արդիականացման, կրթության մատչելության ապահովման, ռազմավարական ծրագրերով նախատեսված միջոցառումների ֆինանսավորման նպատակով 2011 թվականին համախառն ներքին արդյունքի ենթամատած 11.8%-ական չափով ներդրումներ են նախատեսվում իրականացնել սոցիալական բնակավայրային ճյուղերում, մասնավորապես կրթության ոլորտում 10.1 համախառն ներքին արդյունքի 2.9%-ական սոցիալական պաշտպանվածության ոլորտում համախառն ներքին արդյունքի 7.23%-ական առողջապահության ոլորտում համախառն ներքին արդյունքի 7.7%-ական այս ճյուղերում պետական ներդրումները կկազմեն 442 միլիարդ դրամ կամ 2010 թվականի համադրելի մակարդակի նկատմամբ 43 միլիարդ դրամով ավելի։ Մեր նախարարները այսօր ձեզ մանրակրկիտ կներկայացնեն ավելացված միջոցների ծախսման ոլորտը։ Հարգելի գործընկերներ, աշխատելով այն հանգամանքներ, որ պատգամավորների նկատեղբրող հիմնական հարցադրումները մենք կազմակողմանի քննարկել հանձնաժողովների նիստում, ես ցանկանում եմ, ավարտելով իմ խոսքը, շնորհակալություն հայտնել այն քննադատների համար, որոնք տեղի ունեցել ազգային ժողովում, համաձայնվեք, որ դժվար է գերագնահատել պետական բյուջեի դերը պետության և ժողովրդի քննադատական զարգացման ապահովման գործում։ Ուստի մենք շարունակելու ենք ձեզ հետ կառուցողական մեր համագործակցությունը և ներկապրում ձեր բոլոր առաջարկությունները, որոնք մենք ստանանք, կդառնան մեր ինքնության առարկան, և համոզված ենք, որ այն ուղղությունները, որ մենք ձեզ հետ միասին տալու ենք, բյուջեի վերապշակված նախագիծը ձեզ ներկայացնելով, կստեղծեն ավելի օպտիմալ միջտային